Իսկական խառնաշփոթը սկսվեց այն բանից հետո, երբ ոստիկանական մեծաթիվ ուժերի հսկողությամբ անցկացվող ավականունիստի ժամանակ հայկ կուսակցության ցուցակի առաջին համար Կարեն Գրիգորյանը քվեարկեց իրենց կուսակցության թեկնածուի դեմ։ Անսպասելի քայլից հետո մեկ ձայնի տարբերությամբ համայնքապետ ընտրվեց ԿՊ թեկնածու Տավրոս Սափեյանը։ Հիմա սկզբից թիմ ընտրություններում ԿՊ թեկնածուն հավաքեց ձայների 46.6%-ը։ Ընտրություններին մասնակցած մյուս 3 ուժերը որոշեցին կոալիցիա կազմել ու իրենց կազմից ընտրել համայնքի ղեկավարին։ Հուշագիրը կնքեցին, Կարեն Գրիգորյանն էլ ստորագրեց, առաջադրեցին հայկ կուսակցությունից Դավիթ Մանուկյանի թեկնածությունը։ Ավելի ուշ պարզվեց, որ հայկ կուսակցությունը լարվածությունից խուսափելու համար որոշել է մանդատները վայր դնել, բայց կուսակցությունը դա չարեց ու մասնակցեց ավականունիստին, որի ընթացքում կումել եղավ անակնկալ շրջադարձը։ Երեք կուսակցությունները միացել են, ինքնաստորագրեց։ Հիմա ինքը դեմը քվեարկի այդ նույն իր որոշմանը։ Կարեն Սարգսյանի կուսակիցները զարմացած ու զայրացած են, ասում են, նա պատասխանատվություն է կրում 6000 ընտրողի առաջ։ Երեք կուսակցությունների համայնքապետի թեկնածու Դավիթ Մանուկյանն անդրադարձավ այն կարծիքին, թե Կարեն Գրիգորյանի ու նրա ընտանիքի հանդեպ ճնշումներ են եղել։ Դրան ինքը պետք է պատասխանի։ Եթե կա հանցագործության տարը, ինքը պետք է դրա համար հաղորդագրություն տա, հաղորդում տա, ինքը պետք է պատասխանի այդ հարցին։ Նաև ինքը պետք է պատասխանի այն պատասխանատվությանը, որ վերցրել է իր վրա, այդ ու հետագանգ է դրանից։ Դավիթ Մանուկյանի խոսքով իր հանդեպ ճնշումներ չեն գործադրել, թեև մի քանի անգամ փորձել են մեքենաներով հետապնդել։ Կուսակցությունն իր անելիքը կորոշի ու կհայտնի ավելի ուշ։ Անիս Օղոյան, ժամը լրատվական։